ողջունում եմ բոլոր միացող կերենց, նոր են միացել մեզ, մնացեք էկրանների մոտ, որովհետև հենց հիմա մենք լսում ենք հրաշալի երաժշտություն, տրամադրով երաժշտություն, կարող եք միանգամից բանդանաները հիմա կապել, չգիտեմ, ջինսերը հագնել, պատկերացնել, որ դուք Մայամիում եք, բիչը չեմ ուզում հետևից ասեմ, որովհետև երկի մասն է, մի խոսքով, լավ տրամադրություն, հիմա լսում ենք լավ երաժշտություն, այնուհետև վերադառնում ենք, ես ընդունում եմ այսօրվա զրուցակցին, պայեխելի, let's go! Սելի հեռուստադիտողներ, ծափարություններ եւ մեծագույն աչքով ուզում ներկայացնել մեր այսօրվա հրաշալի երաժշտական հյուրին, Պերկաշենահար Լևոն Ավետիսյան, ծափարություններ, շնորհակալություն Լևոն, որ դու մեզ հետ thank you.
Bravo, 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 bravo. Ծափարություններ, երուսաղեմցիներ, ծափարություններ, իրոք, որ ես մեծագույն աչքով նորից ուզում ներկայացնեմ իմ լավ բարեկամին, լավ ընկերոջը, Լևոն Ավետիսյան, պերկաշենահար, Հայաստանի կարելի ասել լավագույններից լավագույնը։